Մարտիրոս Սարյան։ Մարտիրոս Սարյանը ծնվել է փետրվարի 16-ին 1880 թվականին։ Մարտիրոս Սարյանը ծնվել է ավանդական հայկական ընտանիքում։ Նրա հայրը՝ Սարգիս Սարյանը, զբաղվում էր առևտրով։ Մայրը՝ Թագուհի Սարյանը, տնային տնտեսուհի էր։ Մարտիրոս Սարյանը եղել է շատ հայտնի նկարիչ։ Նրա նկարներից է. Դաշտային ծաղիկներ, 1913 թվական, Բակ, 1922 թվական, Սարային ծաղիկներ, 1967 թվական։